ինչ դրվագով են բերել Ծառուկյանին այստեղ։ Մեզ կոնկրետ չեն ասել ինչ դրվագով, ընդամենը տեղեկացրել են, որ լրացուցիչ հարցաքննություն պետք է տեղի ունենա։ Մենք եկել ենք լրացուցիչ հարցաքննության։ Հիմա թե ընթացքում ինչ գործողություններ կատարվեն, դա տեղում կերևա, այս պահին կոնկրետ մեզ տեղեկացվել է դրա մասին։ Խոսքը խոշոր չափով հարկերից խուսափելու դրա ենթադրվում է, որ Գործի մասին է խոսքը։ Մեղադրանքն է, որը որ կա, այսինքն այդ գործն է այստեղ քննվում, խոսքը այդ խարդախություն, փողերի լվացում եւ այլն դրա մասին է։ Հարկերի հետ կապված մեղադրանքը ապօրինի լինելու հիմքով դադարեցրել է դատախազը։ Կալանքի դեմ վերաքննիչ բողոքից ինչ տեղեկություն կա, ինչ ընթացքում է։ Այս պահի դրությամբ որևէ նորություն չկա, բողոքը ներկայացված է, երևակայի 1-2 օրվա ընթացքում արդեն կտեղեկանանք, թե ում է մակագրվել, գործը քննվելու է բանավոր թե գրավոր ընթացակարգով եւ եթե գրավոր ընթացակարգով, ապա երբ է որոշման հրապարակման օրը։ Հարգելի փաստաբաններ, օրերս Ծառուկյանի մեղադրանքը հերքող փաստաթղթեր էին հանրայնացվել, դրանք որևէ կերպ ընդգրկվել են ապացույցների մեջ կամ հետազոտվել են, տեղյակ եք ինչ է կատարվել դրանց շուրջ։ Դե մեզ իրենք այս պահին չեն ասում, թե ընդգրկել են, թե չէ։ Մենք բազմաթիվ փաստաթղթեր իրենց ներկայացրել ենք, լրացուցիչ փաստաթղթեր եւս պատրաստում ենք ներկայացնել, բայց եթե իրենք օբյեկտիվ քննություն են ուզում իրականացնեն, հենց անմիջապես պետք է դրանք բոլորը իրենք բեռնեին իրենց մոտ, զննեին եւ դրանք դիտարկեին որպես ապացույցներ։ Մենք տեսնում ենք, որ դժվար թե այդքան ակտիվ աշխատեն այդ ուղղությամբ, որովհետեւ նույնիսկ մեր ներկայացված փաստաթղթերին իրենք փորձում են չտեսնելու տան եւ այն ակնհայտ փաստերը, որտեղ երևում է, որ Գագիկ Ծառուկյանը եւ հայկական կողմն են տուժող հանդիսանում, այսինքն գումար ներդրողներ իրենք են, իրենք այդ ամենը հերքում են եւ միայն նրանց բանավոր ասածը, որ մենք ենք գումարով ապրանք առել ուղարկել ու դա հափշտակվել է, բայց հափշտակության փաստն էլ չի հնարվում, դա իրենց համար վերջին աստիճանի ճշմարտություն է դիտարկվում, իսկ կոնկրետ ապացուցողական փաստերով հենց այս պարտավորագրերը, երաշխավորագրերը եւ այլն, այս նաեւ ցուցմունքները, ցենց մատերի արանքով են նայում, որովհետեւ այս պահին իրենց դա հետաքրքիր չի։ Եվ պարոն Սարգսյան, իրանցի գործարարների հետ առերեսում ի վերջո տեղի ունեցավ եւ նախատեսվում է թե ոչ։ Մենք միջնորդել ենք նման առերեսումներ, որպեսզի կատարվի, բայց դեռևս որևէ առերեսում չի կատարվել։ Այդ որևէ անհաջող գործարք էր, որը այսպես իշխանությունը փորձեց մեղադրանքի հիմք տալ։ Ոչ թե անհաջող գործարք էր, այլ հայ-իրանական հարաբերությունների զարգացման համար մեծ քայլ էր, որի հետ կապված բոլոր ներդրումները կատարվել են պարոն Ծառուկյանի կողմից։ Ես մի քիչ դժվարանում եմ իրանցի գործարարներ արդեն իսկ անվանել այդ անձանց, որովհետև ըստ էության հիմա արդեն իրականությունը բացահայտվել է եւ լրիվ այլ է, ու մարդիկ այս պահին պարտք են պարոն Ծառուկյանին 14.5 միլիոն դրամ, բայց իրենց դոլար, ներողություն, բայց ներկայացնում են լրիվ այլ իրականություն, որը բնականաբար, եթե ոչ այսօր, ապա քննության ընթացքում պարտադիր պետք է հերքվի ու այս մեր կողմից ներկայացված փաստաթղթերը պարտադիր պետք է քննության առարկա դառնան, ինչքան էլ որ այս պահին միակողմանի քննություն է գնում։ Իսկ իրանցին հաստատվում է, որ պարտք է այդքան մեծ գումար պարոն Ծառուկյանը։ Իրանցին հաստատի թե չհաստատի, մենք ներկայացրել ենք փաստաթղթեր, որում հստակ իրանցի Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները, եկեք ես գործարարներ չանվանեմ, հստակ ստորագրել են պարտավորագիր, որով հիմնավորում է, որ իրենք 14.5 միլիոն դոլար պարտք են եղել պարոն Ծառուկյանի եւ պարտավորված են եղել վերադարձնելու այդ պարտքը 2 տարվա ընթացքում։ Իսկ այդ 2 տարվա ընթացքը ավարտվում էր հենց այս պահին, հետեւաբար մենք համոզմունք ունենք, որ նման գործելակերպը նրանց ուղղված է, որպեսզի այդ պարտավորությունները չկատարեն։ Պարոն Խաչատրյան, ներողություն, կալանավորման միջնորդությունը քննելիս, երբ որ այս փաստերը ներկայացրել եք ու ասել եք, որ կալանքի ենթակա չէ, հիմնավոր չէ եւ այլն, դրա զուգահեռ ներկայացրել եք դատարանին, որ սա քաղաքական հետապնդում է, Փաշինյանի հայտարարությունը դատարանին ներկայացրել եք, քննիչը արձագանքել է, չգիտեմ, դատախազը ինչ-որ ձևով այս քաղաքական ենթատեքստը ներկայացրել եք դատարանին։ Ոչ միայն ներկայացրել ենք, այլ նաև ուղիղ դատավորին հարց ենք տվել, արդյոք ինքը ի վիճակի է որպես դատավոր այս քաղաքական ճնշումների պայմաններում այս հարցին անդրադառնա, հատկապես որ Գագիկ Ծառուկյանը արդարացվեց ընտրակաշառքի վերաբերյալ գործով, որից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարեց, որ դա կաշառքի դիմաց է տեղի ունեցել։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ այստեղ դատարանների նկատմամբ հստակ ճնշում կա եւ նույնիսկ դատավորին ասում ենք՝ դու ի վիճակի ես այս հարցին անդրադառնալու։ Ինքը նշեց, որ մենք ներկայացնենք մեր հիմնավորումները, ինքը ըստ դրա կանդրադառնա, բայց մենք տեսանք, որ որոշման մեջ ընդհանրապես դրան որևէ անդրադարձ չկա, ընդ որում ոչ միայն դրան։ Մեր կողմից ժամերով ներկայացված փաստարկներից գոնե մեկին չի անդրադարձել, գոնե հերքեր, գոնե գրեր, որ մենք ճիշտ չենք ասում, այսինքն անհնար էր դրանք հերքել, որովհետև բոլոր ապացույցներով էին, ի տարբերություն քննչական մարմնի ներկայացուցիչի, որը որ ենթադրություններ էր, ու ընդամենը Իրանի քաղաքացիների ինչ որ հայտարարություններ։ Կներեք, մի բան էլ ասեմ նախորդ հարցի հետ կապված, ուզում եմ, որ դա շատ հստակ լինի բոլորիդ համար, էլի։ Ուրեմն տեսեք, Գագիկ Ծառուկյանը ամեն ինչ արել է, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները մի աստիճան ավելի բարձր կանգնեն եւ նաեւ տնտեսական լուրջ զարգացում տեղի ունենա։ Այսինքն, երբ որ այս քաղաքացիները եկել են, իրենք ներկայացնում են, որ իրենք Իրանի պետության կողմից ունեն լիցենզիա պետական կոնկրետ ապրանքներ Հայաստանում ներմուծելու, դա նավթամթերքների հետ կապված եւ այլն։ Այսինքն, քանի որ այնտեղ այդ լիցենզիաների պրակտիկան շատ լուրջ է, այսինքն իրենք կարող էին դա այստեղ գալ եւ ներկայացնել։ Եւ որպեսզի Գագիկ Ծառուկյանին համոզեին, նաեւ ներկայացրել են, որ իրենք պետության ներկայացուցիչներն են, այնտեղից դուք եթե հիշում եք, ռեպորտաժներով հայ-իրանական առևտրի պալատը երբ որ բացվում էր, Իրանի Իսլամական Հանրապետության էկոնոմիկայի նախարարը եկավ այստեղ, մեր հանրապետության էկոնոմիկայի նախարարի հետ միասին բացումը կատարեցին, դեսպանը Իրանի մասնակցեց, նաև Գագիկ Ծառուկյանին նախագահի մակարդակով Իրանի Իսլամական Հանրապետության հրավերք էր ուղարկվել եւ նա գնացել էր այնտեղ, բայց քանի որ նախորդ նախագահան, որը որ վթարի ենթարկվելու պատճառով մահացավ, այդ նախագահի կողմից էր, գնացել է բազմաթիվ նախարարների հետ հանդիպումներ է տեղի ունեցել, ամենաբարձր մակարդակի հանդիպում են կազմակերպել եւ այս ամեն ինչը միտված է եղել, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները զարգանան։ Ու դրանց հետո ասել, որ գիտեք ինչ կա, Ծառուկյանը նպատակ չուներ այստեղ բիզնես անելու, միակ նպատակ էս խեղճ քաղաքացիները գային այստեղ նրանցից հափշտակություն կատարել։ Այսինքն Ծառուկյանը էլի, որ նույնիսկ ով բոլոր բնագավառներում բարեգործություններ է կատարում, սպորտում, մշակույթում, չգիտեմ, բժշկական հարցերում եւ այլն, այս բոլորը դրա մասին գիտեք, այսինքն այդ ամեն ինչը ներդրումներ անելով հանդերձ, այսօր պետք է սպասել, որ Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչներին, որ այդպես ներկանան, այսինքն այստեղ խաբեր, հա։ Այստեղ նայեք, դուք դեռ կարևոր հանգամանք կա մի հատ, որ այդքան ներդրում կատարելուց հետո պարոն Ծառուկյանը որևէ ներկայացուցիչ չի ունեցել հայ-իրանական առևտրի կենտրոնում, այսինքն ամբողջ կառավարումը թողել է նրանց վրա։ Մեկ ճշգրտում էլի, թեև դուք պարտավոր չեք իմանալ, ամեն դեպքում Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները ազգությամբ իրանցիներ են, թե սա հնարավոր է նաև սադրանք լինի հայ-իրանական հարաբերություններում։ Չէ, կարծեմ թե իրանցի են, այսպես խորությամբ չգիտենք, բայց ինչքանով որ տեղեկատվություն ունենք, իրանցի են։ Մենք չենք կարծում, որ այստեղ սադրանք կա, ընդհակառակը Իրանի Իսլամական Հանրապետությունը այս պահին եւս միջոցներ է ձեռնարկում, որպեսզի այս բարձր մակարդակի հարաբերությունները պահպանվեն, նույնիսկ լիցենզիան զրկել են այդ ներկայացուցիչներից եւ այլ ընկերության են տվել, որպեսզի նրանց հետ միասին շարունակվի։ Այսինքն իրենք էլ իրենց քննության արդյունքում պարզել են, որ իրենց քաղաքացիների կողմից կան չարաշահումներ, դրա մասին նույնիսկ պաշտոնական գրություններ կան եւ դրա հիման վրա իրենք փորձում են շարունակել եւ դրա մասին, եթե չեմ սխալվում, դեսպանը նաեւ իր հարցազրույցում իհարկե շատ դիվանագիտորեն անդրադարձավ, բայց նաեւ ընդգծեց Գագիկ Ծառուկյանի բարձր դերը այդ երկկողմ հարաբերությունների զարգացման մեջ։ Եվ եթե այստեղ պետությունը Ծառուկյանի նկատմամբ չունենար նման վերաբերմունք, պետական իշխանություն, ապա նրանք պետք է միայն նպաստեին, որպեսզի այս հարաբերությունները խորը զարգացում ապրեին, եւ այն Ծառուկյանի նախաձեռնությունը պետության համար մեծ օգուտներ կբերեր, այդ թվում տնտեսական առումով։